Քաղաքական մասնակցություն 2010 թվականին Հայաստանը վավերացրել է հաշմանդամություն ունեցող անձանց իրավունքների մասին կոնվենցիան։ Դրանով Հայաստանը պարտավորվել է ապահովել, որ հաշմանդամություն ունեցող անձինք մյուսների հետ հավասար հիմունքներով ուղղակիորեն կամ ազատ կերպով ընտրված ներկայացուցիչների միջոցով արդյունավետ ու լիարժեք կերպով մասնակցություն ունենան քաղաքական և հասարակական կյանքին։ Այդ իրավունքը ներառում է քվեարկելու և ընտրվելու իրավունքը և հնարավորությունը։ Պետությունը նաև պարտավորվել է ակտիվորեն նպաստել այնպիսի մթնոլորտի ստեղծմանը, որում հաշմանդամություն ունեցող անձինք առանց խտրականության կկարողանան մասնակցություն ունենալ հանրային գործերի կառավարմանը։ Քաղաքական և հասարակական կյանքին մասնակցությունը ներառական զարգացման կարևորագույն տարրերից է։ Այն հնարավորություն է տալիս հաշմանդամություն ունեցող անձանց լսելի դառնալ այն գործընթացներում, որոնք ազդում են և համայնքի, և երկրի վրա։ Նման մասնակցությունը հնարավորություն է տալիս հաշմանդամություն ունեցող անձանց հաղթահարելու բացառումն ու խտրականությունը։